30 տարուց ավել մարդիկ ստեղ տեղ են դրե աշխատում են ու այսօր բոլորը թողենք մի կողմ, բոլորի մոտ հացի խնդիրը։ Այո, թող վերանորոգենք, մենք բոլորս էլ կողմ ենք, բայց վերանորոգելուց հետո գոնե այս մարդիկ իրանց տեղերը թող վերանորոգեն, միշտ վերանորոգել են, միշտ բրենդի համար այսքան 100,000-ավոր ժողովրդի թողել անգործ։ Դուք տեղեկատվություն ունեք այդ բրենդները, ինչ բրենդներ են, ում են պատկանել։ Տեղյակ չեմ բա, ուղղակի ասում են վերանորոգելուց հետո սաղ լինելու է բրենդներ։ Եթե դուք կարող եք բրենդ բացել, եկեք, այսքան ժողովուրդ ինչ պիտի անի։ Այսինքն իրանք ամեն ինչ անում են, որ փոքր բիզնեսը փակվի։ Տարիներ շարունակ մարդիկ այստեղ իմացել են, որ տոնավաճառ է գործում, եկել են իրենց հարմար գներով, այսինքն ըստ իրենց այստեղից մարդիկ պետք է գան ու բրենդային հագուստներ գնեն։ Եկեք մի հատ ուրիշ հարց էլ ասենք, մեր ժողովուրդը այսօր, որ օգտվում է այստեղից, մեր ռայոնի ժողովուրդն է։ Ու արդյոք այդ ժողովրդին համապատասխան է լինելու բրենդային հագուստների գներ, իհարկե ոչ։ 10 տարուց ավել ստեղ աշխատում եմ ու գալիս է հիմնականում այնպիսի մասա, որ գումարի խնդիր ունի։ Ինչ գներ են օրինակ։ Շատ հարմար գներ է, որ կարող է ժողովուրդը կարողանա օգտվել։ Մաչելի գներ է տոնավաճառումը, բոլորն էլ գիտեն դրա համար գալիս են ստեղ։ Բրենդային ստեղծելու համար առաջին հերթին թող ժողովրդին աջակցեն։ Նոր հետո սկսեն, թող վերանորոգեն, վերադարձնեն մեզ, գոնե տենց։ Իսկ իրանց տված տեղերը հնարավոր չի աշխատել ուղղակի։ Իսկ վարձավճարը ինչքան է կազմել այս տարիների ընթացքում։ Օրինակ ձեր առևտրով դուք կարողացել եք եւ վարձավճարը վճարել եւ բավականացնել ձեր ապրուստի համար։ Դե որ ասում չենք եսի մի ձև ապրել, բայց շնորհակալ ենք եղել, ապրել ենք, բայց այսօր որ ընդհանրապես այս բոլորին հանում են ու ասում են գնացեք, դա նորմալ չի։ Գոնե պիտի տեղով ապահովեն մարդկանց, նորմալ տեղով։ Մի տարի ժամանակ հատան կամ վերանորոգեն, էլի եմ ասում, կաջակցենք, թող վերանորոգեն, բարելավեն, վերադարձնեն մեզ։ Դուք էլ եք դեմ Երևան տոնավաճառ տեղափոխվելուն այնտեղ։ Երևան տոնավաճառում ոչ բոլորին են տեղ տալի, այնտեղ շատ քիչ տեղեր է, ու տեղերն էլ նորմալ տեղեր չի։ Այնտեղ դու չես կարող բիզնես, այսինքն ստեղ թողես ամեն ինչ, ու այնտեղ զրոյից սկսել դա չի կարելի, էլի, մի քիչ ժամանակ։ 30 տարի հաճախորդ ենք սովորացրել, որ մեր հաճախորդները դառնան, մենք դրանով ապրենք։ Հիմա չգիտեմ, Երևան տոնավաճառում մենք չենք կարող այդ հաճախորդին տանենք ընդեղ, ասենք, գիտեք ինչ, պետքա գաք ընդեղ։ Քանի տաղավար կա այստեղ։ Չեմ կարող ասել, շատ է, չեմ կարող ասել։ Այդքան վարձակալներ չեն տեղավորվի Երևան Երևան Չեն տոնավաճառում տեղավորվի, իհարկե չեն տեղավորվի, հետո տեղերն էլ տեղ չի։ Երրորդ, չորրորդ հարկ ոչ մի հաճախորդ չի բաց։ Գնաց այնտեղ վերցնես, դու չես կարող դրանով քո հացի խնդիրը լուծես։ Նախ պետք է հաճախորդ հավաքես, իսկ դրա համար տարիներ է պետք։ Իսկ մենք ստեղ տարիներ ենք դրել, որ հավաքենք այդ հաճախորդներին։ 10 տարի։ Այստեղ եկել ենք մենք զարգացել Խաչատուր Սուքիոսյանի բիզնեսը։ Անես չի, որ սա Իրանը չի, սա էլ է Իրանը։ Ուղղակի 30 տարուց ավել ինքը մեզանով վարձատրվել է։ Այս ինչ որ ունի, էդի ստեղի աշխատողների շնորհիվ։ Կանանցն է եկել, քանի տարի, 30 տարուց ավելի, թե տղամարդիկ, թե կանայք ստեղ աշխատել։ Ճիշտ են ասում, իրանք հիմա կարող են նորից զրոյից սկսել։ Իհարկե ոչ։ Այսօր լիքը մարդիկ բանկերով, վարկերով ստեղ ապրանք են բերել, որ իրանց հացի խնդիրը լուծել։ Ու ժամանակ չտալ մի ամսվա համար ամեն ինչը թողել գնալ, դա նորմալ չի։